Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Ջրհերթական Թողարկումն է բարձրացրել։ Արևմտյան Հայաստանի ծավակները, Կարեն Ջալավյան։ Արևմտյան Հայաստանի հայր ու հարցին շորջ։ Վրճապակումի շրջանում 10-րդ մասնակցելն ավելի շատ ուսանողներ, քան մինչև ատեր, Արցախի Պետական Համալսարանի ռեկտոր։ Մագոնի պատմական որոշումը, Միսակ Մանուշյանի աջունը կամ Պոպի Ֆրանսիո Պանթեոնին մեջ։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովին մեջ տապալվել են Բաքվի պատվիրակության ճանկերը, Վերջին ճանապարհի հարցն է արևելորակարգ։ Նիվորականեր շրջանցիկ ճանապարհով կուղեկցեն խորանապ շատ ուցելողներուն։ Տաթևին մեջ կանցկացվի Սյունիքի պատմության և լեգենդների սարերու մեջ փառատոնը։ Կարեն Աղասու Ջալավյանը ծնվել է 1971 թվականի հունվար 25-ին։ Կարեն Ջալավյանը հայտնի է նաև Քյոխ Մարդագան անունով։ Կարեն Ջալավյանը կհանդիսանա Արցախի Հանրապետության պաշտպանության փալակի քնդաբեր եղնիկներ զորամասեր ամանատար Արցախին հերոս։ 2015 թվականին Հայաստանի նախագահի հրամանակիրով Կարեն Ջալավյան պարգևատրվել է հայրենիքին մատուցած ծառայություններու համար երկրորդ աստիճանի մեդալով։ Արդեն 2016 թվականի սեպտեմբեր 21-ին Հայաստանի նախագահի հրամանակիրով պարգևատրվել է մարտական խաչ առաջնաստիճանի շքանշանով։ 2020 թվականի հոկտեմբեր 1-ին 44-օրյա պատերազմի ընթացքին Կարեն Ջալավյան Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի կողմեն պարգևատրվել է Արցախի բարձրագույն պետական կոչման Արցախի հերոսի։ Եղինիկները քոխերոսը ոչ անոր համար, որ այսպես պարգևը ստացել այլի վերուստ։ Եղինիկները միշտ համարել են ծառայելու համար ամենավտանգավոր տեղը, զավակին բանակ ճանապարհով ծնողի սարսափը, շնամու հենց սրտին մեջ։ Իսկ ինչու է քոխը քոխ, ոչ բոլորը գիտեն։ Շնամու սրտի մեջ փոլոզին ծառողները միշտ եղել են անոր զավակները։ Աշխարհին կտրված նա սահման ամենավտանգավոր դիրքը դարձուց փակ աշխարհ։ Կովեր քնեց այլ ընտանի կենթանիները, թարցավ Արցախ աշխարհի բոլոր թեղաբույսերի գիտակը, վարի հատապտուղներու եւ աճեցված միրգ բանջարեղային տնտեսվարը, որ տղակը թարմ կաթով մածունով միրգ բանջարեղենով սնվին, որ տեղը բժշկեն, որ թե շատ սիրեն Արցախի խոտերու կանաչ թեյը։ Ոսոխի սրտի մեջ խրված թիրքը դարձուց զուգարերականություն, հեքիաթ թակավորություն, քյուղ, դա էլ ինչ քյուղ առանց քյուղվա, քյուղ, ահա թե ինչու քյուղը, որ ավելին է քան աստղերու քանակ ու սատիրներու վրա, քան կոչումներն ու կարմիր քորքերը, ոսոխը սրտին մեջ եղնիկները մացին կանգուն։ Զարթեն անցյալին հայրու համար ունեցել են ինքնապաշտպանական աուրա մաքրելու խորհուրդ, յուրաքանչյուր հայ գրեր այնպիսի զարդ, որ համապատասխան է եղել յուր տարիքին։ Զարթեն ուշանակությանը մարդիկ շատ ուշադրություն կդարձնեն և զարթերը կգրեն ոչ միայն գեղեցկության համար, այլ նաև որպես խորհրդանիշներ, թալիսմաններ, որոնք ունեին պաշտպանիշներ։ Խորը հնադարում կզարդարեին նաև տղամարդիկ և ունեին բավականին հարուստ զարդարանքներ։ Եթե տղամարդը արծաթե կոթի կգրեր, ապա կդիտվեր որպես տղամարդկության խորհրդանիշ, իսկ եթե ոսկյա, ունևորության խորհրդանիշ։ Հնային վեր արծաթագործությունն ու ոսկեչությունը եղել են տարածված, թվինի պեղումներ հայտնաբերվել են բացառիկ նմուշներ և արժանալ կպահվեն պատմության թանգարանին մեջ։ Աշխարհի տարբեր անկյունների մեջ Եթովպիայի միջև պարսկասանաց արծաթագործությունը եղել է հայր ու ձեռքով, ովքեր այս գործերի մեջ իսկական վարպետներ էին։ Վախճանի հայ գլանավոր արծաթագործնային Արծրուն Փերփերյանը, որ ծագումով վանեցի է, հնումվան արծաթագործության դպրոցը կհամարվի լավագույններեն մեկը։ Վարպետն նախ աշակերտերը հորը վանեցի վարպետ Արմենակին, ապա Փերփերյաներու ընտանիքը տեղափոխվել է Թավրիզ, որտեղ Արծուն աշակերտերը Թավրիզապնակ վանեցի հանրահայտ ոսկեյիչ արծաթագործներ Փանոս Աղաժամարյանին և Ադոմ Աղասապոնչյանին։ Փերփերյանը ստեղծել է տարբեր մետաղներու՝ արծաթ, բրոնզ, պղինձ և թանկարժեք քարերու համադրություններով վզնոսներ, մետաղի և փայտի գեղարվեստական մշակման տարբեր եղանակներով։ Ստեղծել են սկուտեղներ, սափորներ, զարդաքանդակներ։ Չնայած շրջափակման Արցախի մեջ կրթական գործընթացը կընթանա բնականոն հունով, Արցախի Պետական Համալսարանի ռեկտոր Արմեն Սարգսյանը Ալֆա Նյուզին հեզերույթի մեջ պատմել է շրջանի մեջ անցկացվող բուհական ընտրելության քննությունների ընթացքի և շրջափակման պայմաններուն ուսումնական գործընթացի կազմակերպում են։ Նա վստահեցրել է, որ Արցախի մեջ կձեռնարկվեն բոլոր միջոցները, որպես և հանրակրթության և բարձրագույն կրթության բնագավառների մեջ խաթարի ուսումնական պրոցեսը։ Ըստ այդ իմորտն ավելի շատ են տեսագիտության, իրավագիտության և լեզուներու բաժիններու մեջ։ Բավարարչափով դիմորդները կան նաև քիմիա, գենսապահանություն, մանկավարժություն, հայոց լեզու և քրեականություն բաժիններու մեջ։ Արցախի Պետական Համալսարանը այստեղ 275 դիմորդ ունի բակալավրիատի առկա ուսուցման համակարգին համար։ Օգոստոսին կմեկնարկեն հեռագա ուսուցման համակարգի, ինչպես նաև մագիստրատուրայի և ասպիրանտուրայի ընդունելության քննությունը և երկրորդ փուլը։ Չնայած ծմրան չառուցման լրիվ կամ մասնակի բացակայության, Արցախի Պետական Համալսարանի մեջ չեն դադարի դասընթացները։ Իհարկե դժվար էր, բայց կցկտինք, որ ուսումնական գործընթացը կազմակերպվի ամբողջությամբ, պատմեց Արմեն Սարգսյանը։ Նա նշեց, որ Արցախի Պետական Համալսարանի 40 ուսանողները, որոնք շրջափակման հետևանքով չեն կարողացել վերադառնալ Արցախ դասընթացներով մասնակցել են հեռավար տարբերակով։ Խոսելով շրջափակման պայմաններին երիտասարդների և ուսանողների տրամադրություններին և զգացողություններին, Արցախի Պետական Համալսարանի ռեկտորն ընդգծեց, որ անոնց տրամադրությունը բարձր է։
Հունիսի 18-ին Ֆրանսիայի հաստագման վերաբերյալ գեներալ դե Գոլ Կոչյոր և Լիսիեն Պալատը պաշտոնապես ազդարեց Ֆրանսիոյ նախագահ Էմանուել Մակրոնի պատմական որոշման մասին։ Ֆրանսիական դիմադրության հերոս հայրը թեմ իրագործած ցեղասպանությունը վերապրած միսակման նշանի աճյունը Ֆրանսիոյ Պանթեոն տեղափոխելու վերաբերյալ։ Այս մասին հաղորդել Ֆրանսիոյ մեջ Հայաստանի Հանրապետության դեսպանատունը։ Ելիսիան Պալատի հաղորդակցության մեջ կնշվի, որ նախագահ Էմանուել Մակրոնը բարձրացրել քննադատ միջազգային ուսանի բացառիկ սխրանքը բոլոր սահմանները հաջողային ես իրական մղումը, որոնք ոգեշնչման առանձնահատուկ աղբյուր են Ֆրանսիոյ համար։ Միջազգային ուսանը կմամնավորի Ֆրանսիոյ մեծության մասին մնագրողն է համամարտկային արժեքներու ազատության, հավասարության եղբայրության, որոնցով տողորված իր մարտական ինգեներու հետ միասին պաշտպանել է Ֆրանսիական Հանրապետությունը։ Միջազգային ուսանը այսպիսով կդառնա առաջին օտարազգի գործիչով, մուտքը կործել Ֆրանսիոյ մեծություններու աճուներու անփոփոխ տաճար, դառնալով հայը ֆրանսիական ժողովուրդների միավորող հազարամյա բարեկամության կարևոր խորհրդանիշ։ Հարգանքի տուրք մատուցելով հայրը ու թեմթուկական հաջորդ կառավարություններու կոմենդիական անցված ցեղասպանությունը վերապրած միջազգային նշանին ֆրանսիան իր ուրախտագիտությունը գայթան է բոլոր հայրենիներուն, ովքեր ծնված լալով օտարողին մեջ իրենց կյանքնի վերապրեն հանուն ֆրանսիա ազատության և ֆրանսիական արժեքներու։ Ին Ֆրանսիա ժանի զավակ դարձել յուրաց թափած արյամբ։ Հարամեծան Հայաստանի կառավարությունը պարտ է, որ յուր զավակները, որ եկում ալ ապրելի սլան, երբեք չեն խուսափի կատարել յուրաց պարտքը յուր ընկալած և գլխավերևուն ծածկ թված եկին հանդեպ։ Ֆրանսիան փաթարություն չի եւ մեր որդիները լիովին հատուցել են այդ երկրին։ Անոնց մեկն է Արեմեցյան Հայաստանի ԱԴՄ-ն քաղաքին մեր ծնված միջազգմանությանը։ Ցավոք Ֆրանսիան այսօր իր ասկայլով կարծես թե կցանկանա քավել յուր մեղքեր հայ ժողովրդյան դեպ ցաբրած անարթայության համար, որն ակորցեց 1920 թվականին եւ լուծայեց հակական լեգիոնը եւ ասակրված կիլիգյան հանձնեց թուրքերուն։ Այժմ ստեղծված նոր աշխարհական իրավիճակի մեջ Ֆրանսիան նորեն ունի Հայաստան պետության օգնության կարիքը եւ կցանկանա յուր ասկալերով շահել մեր սրտերը։ Ֆրանսիան միակ պետությունը չէ, որ ունի մեր օգնության կարիքը։ Այսօր մենք նելով փնի կազմով գաբրի յուր տարածքի մեջ եւ ունելով pedagogություն շատ կարեւոր գործ ունենք նորոգող աշխարհական քարտեզին վրա։ Բաքվի պատրաստական ջանքերը Խոչընդոտ Իլփերձոյի ճանապարհի հարցերը ներառում են Եվրոպական խորհրդանի խորհրդարանական վեհաժողովի ամառային հսաշարժանի նորակարգին մեջ տապալվել են։ Արմեն պրեսի հաղորդման պատմասին տեղեկացուց եւ Եվրոպական խորհրդանի խորհրդանական վեհաժողովի մեջ հայկական պատվիրակության անդամ Վլադիմիր Վարդանյանը ճշտող մեծամասնությամբ Եվրոպական խորհրդանի խորհրդանական վեհաժողովն այս հարցում կրկած ընթացող հսաշարժանի նորակարգին մեջ հայտնել է падգամավորը։ Հրադադ թեմայով քննարկումը կգրանա հունիսի 22-ին։ Անցյալ տարի հանդեսավորությամբ նշվեցավ Խորանաշատ վանական համալիր 800-ամյակը։ Բերդամայքի Չինարի բնակավարի վարչական ղեկավար Սամվել Սաղոյանը կհայտնել, որ Խորանաշատը կգտնվի հայ-ադրբեջանական փաստաթեր աշնակցի ընդամենը 150 մետր հեռավորության վրա։ Խորանաշատը ցելը վտանգավոր է զինվորականների շրջանցիկ ճանապարհով կուղեկցեն վանկացելողներուն։ Սամվել Սաղոյանի խոսքով Խորանաշատի վիճակը վատթար է, այն վերանոգման խիստ կարիք ունի։ 1946 թվականին չինարեցիները սեփական ուժերով մասնակի վերանորոգություն են կատարել Խորանաշատին մեջ, սակայն այժմ նորոգման խիստ կարիք կա։ Հունիսի 24-ին և 25-ին Տաթևին մեջ կսպասին պատմամշակութային միջոցառումներով հարուստ օրեր։ Գանալու է Սյունիքի պատմության լեգենդներու սալերու մեջ իմերսիվ փառատոնը։ Թատերական բեմադրություններ, վարպետության դասեր, երաժշտություն, ազգային պարեր և խաղեր, ավանդական ուտեստներ և շրջայց պատմական հին գյուղեր։ Երգորիա փառատոնի ծրագիրը կներառի բազմամիջոցառումներ՝ միտված Սյունիքի մշակութային և կաստրո տուրիզմի սարքացմանը։ Փառատոնի հյուրերն ու զբոսաշրջիկները նավորություն կունենան մասնակցելու տարատեսակ միջոցառումներու, միևնույն ժամանակ վայելու Սյունիքի լեռնային համանապատկեր ու Տաթևն ճոպանուղու տպավորիչ թրիչքը Վոդանի կիրճին վրայով, որը հանգրվան է միջնադարյան հոգևոր կրթական ճարտարապետական նշանավոր կոթողներից մեկը, 9-րդ հարու Տաթևի բանական համալիրը։ Փառատոնը կընթանա քանի մի ուղղությամբ՝ գերագանացվի նաև շրջայց դեպի հին Հալիցոր գյուղ դիտելու տեղականաբերակեպ 17-րդ հարու ինտերակտիվ ներգրավումը, իսկ փառատոնի երկրորդ օրնացելություն գլա հին Խնձորես գյուղ։ Լրելու ավարտին կուն կդրինք հայ ժողովրդական պարերք, ավանդված Ալաշկերտի հայութենը, թոն կուգա, կկադարեն նարո անսամբլը։ Մացեք, բարյավ։ Թող գուգաբերևից կաթում է տերևից, կաքավեմ հազար գունով թող գուգաբերևից, իջակալ են երամով կաթում է տերևից, խաբեցիր խելքը սարար թող գուգաբերևից, անուշ խոսք ու երամով կաթում է տերևից, գլուխ սառնին ուրման կորի մասիր դիարի երես։